Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ինչպես եւ ասել էի, ես այսօր հրաժարական եմ տալիս Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնից. Այս հրաժարականի նպատակը սակայն վարչապետի պաշտոնից հեռանալը, այսինքն ձեր առաջ ստանձնած պատասխանատվությունից փախչելը չէ։ Մեր միասին իրականացրած ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխությունն ավարտին հասցնելը, արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու և ողջ իշխանությունը ժողովրդին վերադարձնելու միջոցով։